երեք վերջնաժամկետն էր սահմանազատման այդ հանձնաժողովների աշխատանքի կանոնակարգի հաստատման հետ կապված, սակայն դա այսպես հաստատվեց եւ ասացին, որ հայտարարեցին, որ շարունակելու են աշխատանքները, ստացվեց, որ մենք միակողմանյակ գյուղերը զիջեցինք, անգամ կանոնակարգի հաստատումը դեռևս ձգձգվում է, Ադրբեջանը ինչ քայլերի հաջորդականությամբ կփորձի շարժվել ձեր կարծիքով? Դե Ադրբեջանի խաղը ընդհանրապես շատ պարզ է, հասկանալի է, եթե դու գործունես մի կողմի հետ, որը որ պատրաստ է հանուն ինչ որ իր պատկերացրած խաղությանը գնալ զիջումների, ուրեմն դու պետք է փորձես միջև վերջ այդ զիջումները ստանաս, հա, մենա այնպես ինչ իմաստունի համաձայնվես, եթե դեր հնարավորություն կա զիջումների ստիպել, որ մյուս կողմը գնա զիջումների, եւ այդ զիջումները ոչ միայն տարածքային են, այլ նաեւ սահմանության են, հայկական, հա, հայկական սահմանության հետ են առնչվում, այնպես որ իրանց ուրեմն պատկերացումները ինչ է հնարավոր ստանալ հայկական կողմից, չեն սպառվում միայն տարածքային բաներով, հա, իսկ տարածքային հարցերում իրանք դիտում են ստանալ, եւ իրանք համոզված են, որ պարոն Փաշտյանը գնալու է այդ զիջումների, որովհետեւ ինքն է հայտարել, բազմիցս հայտարարել է, որ խաղությունը կախված է նրանից, ինչ զիջումներ ինքը պատրաստ կլինի գնալ. Երկրորդը, նույնիսկ Հայաստանի տնտեսական զարգացումը կախված է այդ հարցից. Եթե մյուս կողմերը, այսինքն Ադրբեջանը եւ Թուրքիան, ոչ միայն գիտակցում են դա, այլ սպառում են մյուս կողմից, հայկական կողմից ստանում են ապացույց, որ դա այդպես է, ինչ պետք է անեն, դրեք ձեզ իրենց տեղը, մենք լինենք իրանց տեղը, պետք է նույնը անենք, փորձենք ստանալ հնարավորը սեղանին, բանակցային սեղանին։ Պարոն Ադրեսյան, կներեք, տեսեք, Հայաստանի իշխանությունն ասում էր, մենք սահմանազատում ենք իրականացնում, մենք ստանում ենք սահման, բայց քանի որ չհաստատվեց այդ կանոնակարգը, ստացվում է, որ Ադրբեջանը իր միակողմանի զիջում պահանջեց գյուղերը, ստացավ միակողմանի զիջում եւ ոչ մի սահմանազատման մասին խոսք չի կարող լինել։ Դե ես ինչ պետք է ասեմ, դա խոսում է մեր բանակցողների, այսինքն կար վիճակի մասին, որ զիջումների, տարածքային զիջումների, երբ որ ամենը դեր համաձայնացված չի, դու տալիս ես ինչ-որ մի բան, մյուս կողմը ասում է, լավ, ես վերցրինք, ստեղ էլ ունենք ստանալու բան, ես էլ տուր ինձ։ Դու ասում ես, հա, ես էլ այդ էլ պետք է տամ, քանի որ եթե այդ չտամ, ժողովուրդ խաղություն չի լինի։ Եթե այդ է քո մոտեցումը, բանակցային, դու միշտ պետք է զիջես, միջև վերջի խազը պետք է զիջես, պետք է 10 մյուս կողմին այն, ինչ որ մյուս կողմը պատրաստ է վերցնել։ Ուղղակի այստեղ խնդիրներ կա, ներսում խնդիրներ առաջացան պարոն Փաշինյանի համար, դրանք են սպում, այլապես ինքը գնալու էր, անելու էր ամեն ինչ, ինչ պատկերացրած այդ տեսլականը, որ ինքը խաղություն է բերում, Բլինքենն էլ կասեր, «Էս ինչ գերազանց քաղաքական գործիչ ես», իսկ Բլինքենի մասին մի տարի հետո ոչ մեկ չի հիշելու։ Իսկ կարող է նույնիսկ Նոբելական մրցանակ ստանալ խաղության համար, այո, ինքը խաղություն է բերել մեզ, բայց այդ խաղությունը ինչ գնով, եւ այդ խաղը մի կա, որ մենք խնդիր ունենք, որովհետեւ մենք տեսել ենք նոբելական մրցանակներ ստացած քաղաքական գործիչներ, որոնց անունը չեն էլ ուզում հիշենես այսօր։ Երբ որ ասում եք ներսում խնդիրներ առաջացավ, ինչ նկատի ունեք, պարոն Մարտիրոսյան? Ես ի նկատի ունեմ սրբազան այդ շարժումը, իրանց թվում էր, որ դա արագ կարողանալու են չեզոքացնել ուժային բաներով կամ այլ ինչ-որ ճնշումներով չեզոքացնեն, բայց ստացվեց, որ լուրջ խնդիր է դա, եւ իրանք համոզված չեն, որ այդ խնդիրը կարողա նոր թափ ստանա, եթե գնան նոր զիջում, հա, բան ձևակերպեն ադրբեջանական կողմի համար, դրանում է խնդիրը, թե չէ իրանք պատրաստ էին ամեն ինչ զիջեին, ամեն ինչ էլ տային, ինչու՞ չէ, ու դա կոչվեր ժողովրդավարություն եւ ժողովրդավարական խաղություն։ Հիմա ասում են, որ դա 1976 թվականի քարտեզներով է այդ սահմանազատումը տավուշում,
ու պնդում էին, որ նույն թվականի քարտեզներով մյուս տարածներում եւս պետք է լինի սահմանազատում։ Ձեր կարծիքով այս փուլում հաջորդ քայլը Ադրբեջանը բացի սահմանադրության փոփոխությունից, որ մշտապես ներկայացնում է, անկլավների հարցն է լինելու, թե այլ խնդիր առաջնային կհամարվի։ Դե դի կախված է իրանք ինչպես են զգալու, ինչ հնարավոր է պահին, այդ որ անկլավները միանշանակ Տիգրանակերտը, բոլոր անկլավները իրանք պահանջելու են եւ ըստ իրանց ընտրած քարտեզի, համաձայնած քարտեզի, դա պետք է լինի ադրբեջանական արդեն տարած, դրան հարց չկա, դա ժամանակի ուղակի խնդիր է։ Այստեղ այլ խնդիր կա, օրինակ ադրբեջանական կողմը, մենք ինչպես գիտենք, իրենց անկախության հռչակագրում իրանք մերժեցին խորհրդային այդ իրանք ուրեմն իրավահաջորդ են իրանք առաջի հանրապետության, այսինքն խորհրդային տարիները իրանք մերժեցին։ Հիմա եթե մի կողմը մերժել է այդ խորհրդային տարիները, դու ինչ ես գնում խորհրդային տարիների քարտեզով փորձում նա ինչ որ մարդ ճշտել իրանց հետ։ Դա ինչ նշանակում։ Նշանակում է, որ իրանք այն ինչ որ իրանց շահերից է բխում, իրանք դա օգտագործում են, եւ դու դա ընդունում ես։ Դա ընդունում ես, որովհետեւ դա է քո պատկերացած խաղությունը։ Բայց դա էլ եմ ասում, դա խնդիր է, որովհետեւ դա միայն ու միայն ուժեղացնում է այն դիրքերը Ադրբեջանում, որոնք որ պահանջում են ավելին, քան նույնիսկ նշված այդ քարտեզով։ Հա, ինչու՞, որովհետև իրանց պատկերացմամբ այդ քարտեզը 76 թվի միայն մինիմալ իրանց պատկերացած Ադրբեջան, դրա համար իրանք չեն հրաժարվում արևմտյան Ադրբեջան այդ բանի, այդ խո ոչ մեկի համար դա չպետք է լինի գաղտնիք, որ դա այդ ծրագիրը հովանավորվել է եւ սկսվել է պետական ուրեմն ծրագիրը Ադրբեջանում եւ շարունակվում է պետության կողմից հովանավորվել։ Իսկ դա ինչ նշանակում է, դա նշանակում է, որ դու ոչ թե բացահայտ, բայց որպես ծրագրային ունես այդ նպատակը այդ տարածքներին նորից տիրանալու։ Այդա խնդիրը։ Պարոն Մարտիրոսյան, այս զարգացումներին զուգահեռ մենք տեսնում ենք Հայաստանում նաև Եվրամիության հետ կապված, Եվրամիության անդամակցության հայտ ներկայացնել շուրջ թեժ քննարկումներ, նաև կրկին շարունակվում է հակառուսական իշխանական հակակարողջությունը, վերջերս անվտանգության խորհրդի քարտուղարը բաց այդ ասաց, որ Արցախը ռուսները եկել են վերցրել են հայերից եւ տվել են ադրբեջանցիներին եւ վերադարձել են։ Այս երկու ուղությունը, որը Հայաստանի իշխանությունը ակտիվ այդպես ստանում է զուգահեռ, ինչի է հանգեցնելու եւ ինչի մասին է խոսում։ Հիմա մենք թեքվում ենք դեպի արևմուտք, Ռուսաստանի կրկին մեզ դարձնում ենք ամենամեծ, այսպես ասած, ինչպես իշխանությունը ներգրավում ճշնամի, այս քաղաքականությունը ուր է տանում։ Դե պարզա, որ այն որ իրանք արևմտամետ էին այսպես կոչված, դա պարզ էր մինչև 18 թիվը, հա, ուղղակի իրանք հանգամանքների եւ ուրեմն իրականության այդ ճնշման տակ չեն կարող ամիջապես ընդունել այդ քաղաքականությունը։ Հիմա տեսնելով, որ Ռուսաստանը ճշմարտ տակ ավելի դժվար վիճակում է գտնվել, հայտնվել, իրանց թվում է, որ իրանք կարող են թույլ տան իրանց այդպիսի դիրք զբաղեցնեն, եւ դերերը ինչ որ ձևով բաշխված են, հա, ով կարա ավելի պրոարևմտյան ինչ որ ելույթներ անի, ով ինչ որ իսպանական միջնադարյան բաները, հա, ինտրիգների քաղաքականություն, իրան ուղարկում են ուրեմն ուկրաինական հարցերով բանակցություններին Շվեյցարիա, բայց ինքը չի ստորագրում կոմյունիկեն, բայց ինչի համար էր գնացել, եթե կոմյունիկեն չէ ստորագրում, այսինքն պարզ չէ ինչ ա լինելու վերջնական փաստաթուղթը, դա չի ստորագրում, իրան չեն կարող գտնել, որ ինքը ելույթ նույնիսկ ունենա, դա ինչի մասին է խոսում, դա խոսում է նրա մասին, որ մի կողմից իրանք չեն ուզում բացահայտ ճնշման տակ հայտնվեն ռուսական կողմից, բայց ինչ որ ճնշում
իրանց համար իրանք կարան հանդուրժեն, դրա համար գնում են այդպիսի քայլերի, բայց կա ճնշման մի կետ, որը իրանք չեն ուզենա, որ գնա հասնի դրան, հա, այդ դրա մասին է խոսում իրանց վարած քաղաքականությունը։ Իրանք կարող է ռազմավարական հաջորդ անգամ ռազմավարական սխալ գործեն, որ պարզվի, որ չավարտվեց հաղթանակով բանի, հա, արևմուտքի այդ հակամարտությունը, եւ այդ դեպքում ինչ են անելու, իրանք ուզում են ինչ որ մի բան դուր բաց մնա, որովհետեւ Բալկարան Փաշյանը կարա նաեւ այդ Արմեն Գրիգորյանից հեշտությամբ ազատվի, հա, ասի դե բան էր, ինքը վրիպեց, ինքը սխալ էր, հիմա նորին եմ նշանակում, որպեսի Ռուսաստանի հետ, Վլադիմիր Վլադիմիրովիչի հետ կարողանա նորից շփվի, նորից կարողանա խոսել, դա է իրաքաղաքականությունը, ինքը դրա մասին է մտածում, ոչ թե մտածում է հայկական շահերի մասին, այսինքն հայկական պետական շահերի մասին։ Իսկ ինչ վերաբերվում է հայտարարությանը, որ Ռուսաստանը եկավ, վերցրեց, տվեց, նվիրեց, ես արեց, են արեց, դա լրիվ հիմարություն է, որովհետև հիշելով Քարեն Դեմիրճյանի բառերը, ուրեմն Ղարաբաղը գրպանումս չի, որ հանեմ տամ, Ղարաբաղը Ռուսաստանի գրպանում չէր, որ հաներ տար, Ղարաբաղը անցավ Ադրբեջանի վերահսկողության տակ միայն եւ միայն հայկական կողմի քաղաքականության շնորհիվ։ Այո, իհարկե ռուսները անում էին այն, ինչ որ մեր շահերի չէր, դա միանշանակ է, իրանց շահերը մեր շահերի հետ չէին ըմբռնում, էլի այստեղ պետք չի, դա մենք դրա մասին պետք է հարցանք մեր իշխանություններին, եւ մենք չեն կարողանում այդ հարցերը տանք իրենց, որովհետև Հայաստանը ժողովրդավարություն չի, որ կարողանանք այդպիսի հարցեր տանք իրենց։ Իսկ այն, ինչ որ տեղի է ունենում Գերագույն խորհրդում կամ պարլամենտում հայկական, դա ծիծաղելի է, ուղղակի ուղղակի ծիծաղելի է, զավեշտալի է, որովհետև իրանք ինչ ուզեն պատասխանում են, ինչ ուզեն պատասխանում են, իրանք կարող են շատ ցինիկ ձևով, ցինիկ ձևով պատասխանեն, դուք եք մեղավոր, չէ, նրանք են մեղավոր, սա է ասեն, սեն, ու դի ոնց որ փողոցային ինչ-որ զրույց լինի, ոչ թե քաղաքական դիսկուրս լինի, հա, որտեղ մենք կարողանանք հասկանալ, լավ, լավ, մեր կողմը ինչ վրիպումներ գործեց, որ թույլ տվեց Ադրբեջանին, անել են ինչ-որ արեց Ադրբեջանը Թուրքիայի հետ, և թույլ տվեց Ռուսաստանին նաև այն դիրքը զբաղեցնի, որին նա զբաղեցրեց այդ խաղի մեջ, իր շահերը պաշտպանելով։ Այստեղ մենք պետք է հասկանանք, մենք ինչ անելիք ունենք, իսկ Արմեն Գրիգորյանը ասում է, որ չունենք անելիք, որ մենք բան ենք, օբյեկտ ենք այդ քաղաքականության, մենք սուբյեկտ չենք, ախր եթե դու սուբյեկտ չէիր այդ քաղաքականության, դու էի, չէ, իշխանությունը, դու չես կարող ասել, որ նախկիններն էին դրանում մեղավոր, դու էլ պատասխանի դրա համար, ինչու դու դարար սուբյեկտ, այսինքն քաղաքարտ դարար, որ քեզ օգտագործեցին ոնց որ քո ասելով, դա այդպես է, քո ասելով է դա այդպես։